Բայց Նիկոլ Փաշինյանը էլ ավելի վատ ինչ որ հայտարարություն արեց, տարբեր ուժերի կոչեց ազդեցության գործակալներ եւ այլն։ Նման հայտարարություններ ինքը անում է արդեն երևի 5-6 տարի։ Պարբերաբար հարցումներ են ուղղում դատախազություն, իրավապահ մարմիններ, արդյոք իրավապահ մարմինները նման ազդակներ ստացել են, նման գործեր կան, թե ոչ։ Որևէ պատասխան չկա։ Հիմա կամ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա կոնկրետ ովքեր են ազդեցության գործակալները եւ դատարանում պաշտպանի իր հայտարարությունը, կամ պետք է իրավապահ մարմիններ եւ իրավապահ մարմիններին կանչի եւ հեռացնի, կամ իրավապահ մարմինները այսօր առավոտյան պետք է ԱԱՑ ջոկատներ ուղարկեին տարբեր մարդկանց տներ, ինչը իրանք անում են։ Այսինքն հասել ենք նույնիսկ նրան, որ մարդկանց, ում խուլիգանության մեջ են մեղադրում, ուղղակի դեռ մեղադրում, ԱԱՑ-ն է բերում երեխաների աչքի առաջ սթրեսի ենթարկելով ընտանիքը։ Բայց այն, որ ինքը չի բացառում տարբեր կուսակցություններ արգելել, որովհետև հասկանում է, որ արդար պայքարում կկորցնի, կարծում եմ ավելի ակնհայտ չէր կարող լինել, մանավանդ իր երեկվա հայտարարությունից հետո։